Dinghis olabiliyor. Aslında neyse. Neyse bu? Bu Dinghis olabiliyor. Dinghis olabiliyor. Dinghis olabiliyor. Dinghis olabiliyor. Dinghis olabiliyor. Çıkar. Այսպես փոխադարձ փոփոխության համապատասխան փոփոխություններից մեկը չի ընդունվել մեծամասնության կողմից, մյուս չորսի վերաբերյալ եղել է ձեր առաջարկության վերաբերյալ, ձեր նկատիվում են որոշ ընդդիմության քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների կողմից եղել է առաջարկ, որին համաձայնվել է։ Դա նշանակում է կոնսենսուս, դա նշանակում է փոխզիջում և ոչ թե ուտիմատում, դա նշանակում է փոխզիջման արդյունքում քվեարկություն պարոն Կոստանյան այո կողմ են քվեարկել, ես իսկ սկզբաններ նշեցի, այստեղ հատուկ ոչինչ չկար, կողմ են քվեարկել, արտահայտելով դիրքորոշում բնականաբար, որ իրենք դեմ են և այլն և այլն, բայց դա եղել է կոնսենսուս, ընդ որում պարզայնական պատասխանեմ ձեր հարցին, կոնսենսուս մինուս մեկ չէ, որովհետև ֆորմատ այն ժամանակվա, որքան էլ քննարկեք, քննադատեք, տարբեր դրա վերաբերյալ մոտեցումները արտահայտեք, այն ժամանակ եղել է 4 պլյուս 4 պլյուս 4 քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, տարբեր ընդհանուր ներկայացուցիչներ, հա, քաղաքական ուժերի ներկայացուցիչներ այդ ժամանակ խորհրդարանում ներկայացված, որոնք նստել են, բանակցել են և եկել են ինչ-որ սեղանի շուրջ, ինչ-որ մի ուրեմն դրա վերաբերյալ համաձայնության, ասեմ ավելի, կոնսենսուսը չի եղել այս հարցի շուրջ, կոնսենսուսը եղել է ընտրական օրենսգրքի շուրջ ընդհանուր առմամբ, այսինքն մենք հիմա ընտրական օրենսգիրքը, որը ընդունվել է, ներողություն եթե թույլ տաք պարոն Քաշինյան, խոսքը վերաբերում է հետևյալին, հաթեթային քննարկում է եղել, ինչպես հիշում եք, 5 հարց է ներկայացված եղել, այո, որպես 4+4+4 ֆորմատի ներկայացուցիչներից մեկը, պնդում եմ, եղել է 5 ներկայացված պահանջ, և ոչ թե սրա շուրջ է եղել կոնսենսուս, այլ եղել է այդ պահանջներից յուրաքանչյուրի շուրջ, ոչ թե մեկ դետալի շուրջ, ես ընդհանրապես ասում եմ, որ այս մեկի շուրջ կոնսենսուս ձևավորել հնարավոր չէ, այս բանի, այս փուլում, որովհետև կա առաջարկ կոնսենսուսով ընդունվածի շուրջ, ընդհանրապես մեկ քաղաքական ուժի կողմից ներկայացված առաջարկ, որին մենք ընդհանրապես ասում ենք, որ քաղաքական տեսանկյունից այս բանի ճիշտ չէ, այս ձևաչափով անդրադառնալը, ես չեմ բացառում, ինչպես նախորդ նիստին դուք էիք ասում, ինչ որ փուլում քննարկումներ սկսել, ինչ որ վարիացիաներ, մոդելների մեջ փոփոխություններ անցկացնել, բայց այս ձևաչափով անդրադարձ կատարելը իրականում ճիշտ չեմ համարում, և անկախ նրանից, որ ընտրության արդյունքների դուք կպատասխանեք այդ հարցին, ձեր հարցին ուրեմն արձագանքելով պարոն Կոստանյան, ընտրությունների արդյունքներն են եղել պատճառը, թե ընտրական օրենսգրքի ավելի մանրամասն քննարկման անհրաժեշտությունները նման, ուրեմն նախագիծ ներկայացնելու, ուրեմն այսպես ասենք շարժառից հանդիսված են, ես չեմ ուզում դրա մեջ մտնել, որովհետև եթե ես սկսեցի քննարկել դա, պետք է ստիպված լինեմ արձանագրել, որ ընտրությունների արդյունքների ուրեմն ժամանակ, որ մոդելի արդեն բովանդակային փոփոխություններին, այսինքն այս մոդելը ինչպիսի հնարավորություններ է տալիս, մոդելի արդյունքում քաղաքական տարբեր ուժերը, որոնք այսօր ներկայացված են, ինչ նրանց բոլորի մասին կարելի է այսպես ասենք, այսպես կոչված ռեյտինգային արդյունքում նրանք, ովքեր հայտնվել են խորհրդարանում, բոլորի մասին կարելի է արդյոք արտալային նկարագրությունը, որը մոդելին է բացասական նկարագրությունը, ոչ, բնականաբար, արդյոք համամասնական ցուցակով հայտնվածների մասին բոլոր քաղաքական ուժերից կարելի է դառնալ ձևակերպումը, վստահաբար ոչ, հետևաբար այստեղ խնդիրը մոդելը չէ, գուցե արդյունքներն են, գուցե արդյունքներն են, պարոն Կոստանյան, բայց այդ հարցին թող պատասխանի Տիկին Զորաբյանը, և վերջապես լրով պատգամավորներ, լրով թե խոսացող պատգամավորներ, յուրաքանչյուր քաղաքական ուժը որոշում են պատգամավորներն իրենք, բայց ընտրական մոդելով դա պայմանավորելը պարոն Զերնալյան իմ խորհրդանշման այդքան էլ ուղղակի կապի արդյունք չէ։ Շնորհակալություն, որ շատ են խոսում, դրանից միևնույն շատ բան չի փոխվում։ Հարգելի գործընկերներ, հարց ու պատասխան լավացեց։